Ընկերներ, պատրաստում ենք պահքային փլավ հաճարով և սնկով, շատ համեղ է։ Հաճարը լավ լվանում ենք և եփում մինչև պատրաստ լինելը։ Լցնում ենք քամիչի մեջ և պահում հոսող ջրի տակ։ Դնում ենք մի կողմ։ Թավայի մեջ լցնում ենք ձեթ, այնուհետև նախապես լվացված շամպինյոնները կտրատում ենք։ Ձևը և չափը սկզբունքային չեն։ Լցնում ենք թավայի մեջ, դնում ենք կրակին և տապակում, մինչև ջուրը գոլորշիանա և սունկը ձեռք բերի ոսկեգույն երանգ։ Այնուհետև ավելացնում ենք կտրատված սոխը, մի փոքր տապակում ենք և ավելացնում քամած հաճարը։ Ավելացնում ենք աղս ճաշակի, լավ խառնում, փակում ենք կափարիչով, թողնում կրակին 2-3 րոպե և պատրաստ է, կարող ենք մատուցել։ Բարի ախորժակ։